marcarit pentru vacharakani patmutsyuna. Inch marcarit er pentru minkə patvakan. Եվ այդ մարգարիտը գիտեք ոնց է ձևավորվում։ Դա մի ոստրե է ծովի օվկիանոսի հատակին, որը ժամանակ առ ժամանակ բացվում է։ Եվ ներքին ալիքները կամ կողքից անցնող ձկների շարժը քար ավազահատիկ է գցում իր մեջ։ Եվ այդ քարը ոստրեի ներպագույն թելիկներին ահավոր ցավ է պատճառում։ Եվ այդ ցավից արտադրվում է մի նյութ, որով ինքը հոգատարությամբ շրջապատում է այդ քարը ամբողջությամբ։ Շերտ շերտի հետևից, շերտ շերտի հետևից։ Եվ այդ ցավից ծնվում է մարգարիտը։ Դա ոստրեի և քարի համագործակցությունն է։ Քարը նրան սպանող ցավերը առաջացնում, որի պատճառով իր ներսից այդ իր էությունը հյութ արտադրում, շրջապատում այդ քարը։ Դա այլևս քար չի, դրան մենք մարգարիտ ենք ասում։ Երբ որ Աստված ասում է մարդկանց մեջ հաճություն, դա ի նկատի ունի, որ մեզ Քրիստոսի մեջ դրեց, և մենք նրան սպանեցինք, բայց այդ սպանման պրոցեսը մի բան արտադրեց, որը շրջապատում է մեզ, և մենք Սուրբ Հոգին ասում է, ով որ Քրիստոսի մեջ է, ինքը նոր ստեղծված է։ Դա մարգարիտն է, դա Աստված չի, դա մարդ է, ով որ ծածկված է Քրիստոս մարդով, շրջապատված է։